Բարև։ Արի միասին սովորենք բայի խոնարհումը ներկայում։ Let's learn verb conjugation in the present. Սահմանական ներկա կամ ներկա անկատար։ Կազմվում է ում մասնիկով, որ դրվում է ալ մասնիկների փոխարեն նրանց տեղում։ It is formed by the particle which is placed instead of al եւ ավելացնելով օժանդակ բայի ներկա ձևը and adding the present form of the auxiliary verb. Երգում եմ, I sing. Երգում ես, you sing. Երգում է, he sings. Երգում ենք, we sing. Երգում եք, you sing. Երգում են, they sing. Հիմա արի խոնարհենք խաղալ բայը. Let's conjugate the verb to play. Ես խաղում եմ. Ես խաղում եմ. I play. Դու խաղում ես. Դու խաղում ես. You play. Նա խաղում է. Նա խաղում է. He plays. Մենք խաղում ենք. Մենք խաղում ենք. We play. Դուք խաղում եք. Դուք խաղում եք. You play. Նրանք խաղում են. Նրանք խաղում են. They play. Now it's your turn. Հիմա քո հերթն է. Փորձիր ինքնուրույն խոնարհել, պարել բայը. Try to conjugate the verb to dance by yourself. Let's check it out. Արի ստուգենք. Պարում եմ. Պարում ես. Պարում է. Պարում ենք. Պարում եք. Պարում են. If you like this video, please don't forget to give it a thumbs up and subscribe to this channel to learn Armenian in a short time. Եթե քեզ դուր եկավ այս հոլովակը, չմոռանաս հավանել այն եւ բաժանորդագրվել իմ ալիքին։